Անվանակարգ Էսթետիկ բժշկության տարվա առաջատար կենտրոն Հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքներով Հաղթողի անունը հրապարակելու և տարվա բուժ հիմնարկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Նուր քարտ կուտակային ծրագրի տնօրեն Մարինա Դալաքյանը Գեղեցիկ անվանակարգում Մալետի էսթետիկ բժշկության և գեղեցկության կենտրոն Ուշադրություն էկրանին Մալետի բժշկական կենտրոնը առաջարկում է միջազգային չափանիշներին համապատասխան բարձրակարգ ծառայություններ։ Հագեցած լինելով ժամանակակից սարքավորումներով և լավագույն դեղամիջոցներով, կենտրոնը առաջարկում է ապարատային կոսմետոլոգիա, ներարկումային և ուրվագծային պլաստիկա, մազահեռացման ժամանակակից տարբերակներ։ Կենտրոնի բժիշկ մաշկաբանները պատրաստ են վերացնել մաշկի հետ կապված ցանկացած խնդիր, կիրառելով նորագույն լազերային տեխնոլոգիաներ։ Եթե ունեք խնդիրներ կապված հենաշարժողական համակարգի հետ, ապա այս պարագայում էլ կենտրոնի մասնագետները կօգնեն առաջարկելով տարբեր մեթոդներ։ Մալետի բժշկական կենտրոն Մրցանակը ստանում է Մալետի էսթետիկ բժշկության և գեղեցկության կենտրոնի տնօրեն Արմենուհի Ավետիսյանը Տա Աստված, որ այս մրցանակը ձեր համար հիմք հանդիսանա հետագա նորանոր ավելի մեծ հաջողությունների համար։ Շնորհավորում եմ։ Մենք աշխատում ենք նրա համար, որ մեր ժողովուրդը լինի ոչ միայն առողջ, այլ նաև գեղեցիկ։ Գեղեցիկն ու առողջությունը իրար հետ մեծ կապ ունի։ Շնորհակալություն բոլորին։ Անվանակարգ Տարվա մարզային հիվանդանոց Հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքներով Հաղթողի անունը հրապարակելու և տարվա բուժ հիմնարկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության վարչության պետի տեղակալ Արմեն Մուրադյանը Մրցանակը ստանում է Ալավերդու բժշկական կենտրոնը Ստեփան Մոսինյանը 2007 թվականին նշանակվել է Ալավերդու բժշկական կենտրոնի տնօրեն և նրա հետևողական աշխատանքի արդյունքում այսօր Ալավերդու բժշկական կենտրոնը գործում է արդիականացված շենքում աշխատակազմը պարբերաբար անցնում է մասնագիտական վերապատրաստումներ կենտրոնը վերազինվել է ժամանակակից բուժ սարքավորումներով իսկապես ուրախալի է փաստել որ այսօր Ալավերդի քաղաքում գործում է մեր հանրապետության լավագույն բժշկական կենտրոններից մեկը Ալավերդու բժշկական կենտրոնը Մրցանակը ստանում է Ալավերդու բժշկական կենտրոնի տնօրեն Ստեփան Մոսինյանը Շնորհակալություն եմ ուզում հայտնել այս գեղեցիկ միջոցառման կազմակերպիչներին Մենք շնորհակալ ենք և հպարտ վստահության համար Եվս մեկ անգամ շնորհակալություն Անվանակարգ Տարվա ինտերվենցիոնալ սրտաբան Հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության և փորձագիտական գնահատման արդյունքներով Հաղթողի անունը հրապարակելու և տարվա բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Արամ Մերանգուլյանի անվան ժողովրդական գործիքների անսամբլի գեղարվեստական ղեկավար Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռուբեն Մաթևոսյանը Սրտի թրթիրով պետք է կարդամ անունն այս, որովհետև ինձ համար շատ թանկ ու նվիրական անուն է։ Միքայել Ադամյան Սրտաբան Միքայել Ադամյանն աշխատում է Նատալի Ֆարմ Մալաթիա բժշկական կենտրոնում։ Իր գործունեության տարիներին Միքայել Ադամյանն իրականացրել է մի շարք բարդ և Հայաստանում եզակի վիրահատություններ։ Միքայել Ադամյանի կողմից առաջին անգամ Հայաստանում իրականացվել է երիկամային զարկերակների դեներվացիա։ Բժիշկը բարբերաբար մասնակցում է ամենամյա եվրոպական և համաշխարհային բժշկական կոնգրեսների, բազմաթիվ նորարարություններ կիրառելով իր ամենօրյա աշխատանքում։ Հայաստանի, Ռուսաստանի և Եվրոպայի սրտաբանների ասոցիացիայի անդամ է և բազմաթիվ գիտական հոդվածների ու աշխատությունների հեղինակ Միքայել Ադամյան Մրցանակը ստանում է Նատալի Ֆարմ Մալաթիա բժշկական կենտրոնի սրտաբանական ստացիոնար ծառայության ղեկավար ինվազիվ սրտաբան Միքայել Ադամյանը Ես ուրախ և երջանիկ եմ, որ հատկապես ինձ պատիվ ներկայացավ ձեզ հանձնելու այս հրաշալի մրցանակը Շնորհավոր բարի վայելես և հիշիր, որ քեզ սպասում են հազարավոր ինձ նմաններ
Շնորհակալություն բոլորից։ Շնորհավորում եմ բոլորին, ով արժանացավ այս պատվին։ Շնորհակալություն եմ ծնողներին։ Ջերմ ծափահարություններով դիմավորել Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Գայանե Հովանիսյան։ Can't buy me love. Can buy me love, can buy me love. I buy you diamond ring, my friend, if it makes you feel alright. I get you anything, my friend, if it makes you feel alright. 'Cause I don't care too much for money can buy me love. I give you all I got to give if you say you love me too. I may not have a lot to give, but what I like I'll give you. I don't care too much for money can buy me love, can buy me love. Everybody tell me so, can buy me love. No, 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 no. Say don't need no diamond ring, and I'll be satisfied. Tell me that you want that kind of thing the money just can't buy. I don't care too much for money can buy me love, can buy me love. Everybody tell me so, can buy me love. No, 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 no. Say don't need no diamond rings, and I'll be satisfied. Tell me that you want a kind of thing the money just can't buy. I don't care too much for money can buy me love, can buy me love. Love, can buy me love. Անվանակարգ տարվա ուռուցքաբան օրթոպեդ հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության եւ փորձագիտական գնահատման արդյունքներով։ Հաղթողի անունը հրապարակելու եւ տարվա բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Էություն իրավաբանական եւ հոգեբանական աջակցության կենտրոն ՀԿ-ի նախագահ համազգային վստահություն խորհրդի վերլուծաբան Լիլիթ Ադիբեկյանը։ Բարև ձեզ, բայց կարևոր մրցանակը հասնում է Ալեքսանդր Սեյինյանին։ Ալեքսանդր Սեյինյանը 2004 թվականից աշխատում էր Ֆանդարջյանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի ոսկրային պաթոլոգիայի բաժանմունքում։ Հմուտ գոլեգաների հետ մշտական փորձի փոխանակումը, շարունակական զարգացումն ու տարիների աշխատանքը Ալեքսանդր Սեյինյանին տանում են հաջողության ճանապարհով։ Ոսկրային պաթոլոգիայի բաժանմունքում հանձինած Ալեքսանդր Սեյինյանի այսօր ձևավորվել է պատասխանատվության բարձր զգացումով օժտված պրոֆեսիոնալ աշխատակազմ Ալեքսանդր Սեյինյան։ Մրցանակը ստանում է Ֆանարջյանի անվան ուռուցքաբանական ազգային կենտրոնի ոսկրային պաթոլոգիայի բաժանմունքի ղեկավար Ալեքսանդր Սեյինյանը։ Շնորհակալություն ձեզ, ձեր աշխատանքի եւ ձեր փրկած մարդկանց կյանքի համար։ Большое спасибо. Անվանակարգ տարվա մանկական ակնաբուժական կլինիկա հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության եւ փորձագիտական գնահատման արդյունքներով։ Սիրելի հանդիսատես, այս պահին ես պատիվ ունեմ հրապարակելու տարվա մանկական ակնաբուժական կլինիկա անվանակարգի հաղթողի անունը։ Մարի Նուբար ակնաբուժական կլինիկա։ Մարի Նուբար ակնաբուժական կլինիկան կառուցվել է 1928-29 թվականներին սփյուռքահայ հայտնի գործիչ բարերար Պողոս Նուբարյանի միջոցներով եւ կրում է նրա կնոջ անունը։ Կլինիկան առաջին մասնագիտացված ակնաբուժական հաստատությունն է Հայաստանում։ 1988-ից կենտրոնի ղեկավարն է Արմեն Շաքարյանը։ Ակնաբուժական կլինիկան մասնագիտացել է երեխաների տեսողության բուժման եւ պահպանման ուղղությամբ։ Համալրված է ժամանակակից բուժախտորոշիչ սարքավորումներով։ Իրականացվում է ֆունկցիոնալ ախտորոշում, աչքի պաթոլոգիաների լազերային շտկում եւ այլն։ Մարի Նուբար ակնաբուժական կլինիկա։ Սիրելի բարեկամներ, համազգային վստահությունը կհանձնի մրցանակը իրեն մի քանի օր ուշ։ Շնորհակալություն։ Անվանակարգ առաջնային բուժօգնության առաջատար
Հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության եւ փորձագիտական գնահատման արդյունքներով։ Հաղթողի անունը հրապարակելու եւ տարվա բուժհիմնարկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի առողջապահության վարչության պետի տեղակալ Արմեն Մուրադյանը։ Մրցանակը հանձնվում է Երևանի թիվ 16 պոլիկլինիկային։ Թիվ 16 պոլիկլինիկան սպասարկում է քանակի Զեյթուն վարչական շրջանը։ Գործունեության հիմնական նպատակը բնակչությանը մեծածավալ արտահիվանդանոցային որակյալ բուժօգնություն տրամադրելն է, մարդկանց առողջության պահպանումը եւ վերականգնումը։ Պոլիկլինիկայի ղեկավար Մարինա Ստեփանյանի հետևողական աշխատանքի արդյունքում վերջերս այստեղ վերանորոգվել են լաբորատոր սենյակները, իրականացվում են բուժական կանխարգելիչ միջոցառումներ, ներդրվում կրթական ծրագրեր։ Պոլիկլինիկայում հիմնադրվել է մայրության դպրոց, որտեղ իրականացվում է հղիների եւ երիտասարդ մայրերի ուսուցում եւ հոգեբանական աջակցություն։ Թիվ 16 պոլիկլինիկա։ Մրցանակը ստանում է թիվ 16 պոլիկլինիկայի տնօրեն Մարինա Ստեփանյանը։ Շնորհակալություն եմ հայտնում Համազգային վստահության խորհրդին, կազմակերպիչներին, շնորհակալություն եմ հայտնում նաև անձնակազմին, որոնք իսկապես փորձում են ամեն ինչ անել, որպեսզի առողջությունը չխաթար։ Շնորհակալություն։ Անվանակարգ որակյալ ծառայություններ մատուցող տարվա օպտիկական սրահներ։ Հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության եւ փորձագիտական գնահատման արդյունքներով։ Հաղթողի անունը հրապարակելու եւ տարվա բուժհիմնարկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի տնօրեն Համազգային վստահություն խորհրդի գիտական քարտուղար Ահարոն Ադիբեկյանը։ Կարգին օպտիկա սրահների ցանց։ Արդեն 5 տարի է ինչ Կարգին օպտիկսը հաճախորդներին մատուցում է բարձրակարգ ակնաբույժ մասնագետների ծառայություններ, լավագույն օպտիկաներին մատակարարում որակյալ ապրանքներ։ Այստեղ դուք կգտնեք ժամանակակից արևային ակնոցներ եւ շրջանակներ իտալական հավաքածուներից, ոսպնյակային, կոսմետիկ եւ օպտիկական լինզաներ։ Կարգին օպտիկսը բազմաթիվ առաջատար ընկերությունների բացառիկ պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում։ Գործում է նաեւ ակնոցներ պատրաստելու սեփական լաբորատորիա։ Այստեղ լուծվում են նաև ներմասնագիտական կարիքներ, տարիքային տեսողության շտկում, մեկ ակնոց բոլոր տարածությունների համար եւ այլն։ Կարգին օպտիկս։ Եղեք լավատես։ Մրցանակը ստանում է Կարգին օպտիկս սրահների ցանցի տնօրեն Սերգո Օգանովը։ Շնորհավորում եմ ձեզ, շարունակեք նույն ձևի աշխատել։ Հայերը պետք է լավ տեսնեն իրենց ապագան։ Իմ շնորհակալությունը ուզում եմ հայտնել Կարգին օպտիկսի թիմի բոլոր անդամներին, որտեղ հենց իրանց աշխատանքի շնորհիվ եմ ես այսօր ստեղ կանգնած եւ պատիվ ունեմ կանգնել այս բեմում, որտեղ կային այդքան տաղանդաշատ եւ հեղինակավոր մարդիկ։ Շնորհակալություն բոլորիդ։ Անվանակարգ տարվա հեռանկարային բժիշկ։ Հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության եւ փորձագիտական գնահատման արդյունքներով։ Հաղթողի անունը հրապարակելու եւ տարվա բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում կոմպոզիտոր, երգիչ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկոն։ Եվ այսպես ձեր շատ խնդրում եմ շատ բարձր ծափահարությունների ներքո ես ուզում եմ հրավիրել Սահակ Հակոբյանը, մրցանակը տրվում է։ Մաշկավեներաբան Սահակ Հակոբյանը աշխատում է Երևանի պետական բժշկական համալսարանի մաշկաբանության եւ սեռավարակաբանության ամբիոնում որպես ասիստենտ։ Հանդիսանում է բժիշկ խորհրդատու մաշկաբանության եւ սեռավարակաբանության բժշկական կենտրոնում, անանուն խորհրդատվության եւ հետազոտման ծառայությունում, որին աջակցում է Առաքելություն Արևելք եւ Գլոբալ հիմնադրամը։ Մաշկաբանների հայկական ասոցիացիայի հիմնադիր անդամներից է Սահակ Հակոբյանը։ Մրցանակը ստանում է Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի մաշկաբանության եւ սեռավարակաբանության ամբիոնի ասիստենտ Սահակ Հակոբյանը։ Շնորհակալ եմ ես իմ ուսուցիչներին, կազմակերպիչներին եւ իհարկե ընտանիքիս, տիկնոջս, Աստված ձեր հետ, առողջ եղեք։ Անվանակարգ տարվա դերմոկոսմետոլոգիական միջոցներ։
Հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության եւ փորձագիտական գնահատման արդյունքներով։ Հաղթողի անունը հրապարակելու եւ տարվա լավագույն խնամքի միջոցներ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Նուր քարտ կൂട്ടակային ծրագրի տնօրեն Մարինա Դալակյանը։ Տոպիկրեմ խնամքի միջոցներ։ Ուշադրություն էկրանին։ Farm Trust բժշկադեղագործական ընկերությունը Հայաստանում ներկայացնում է ֆրանսիական Laboratories NIG-ի ընկերության արտադրության տոպիկրեմ ապրանքանիշը, որը նախատեսված է նորածինների, երեխաների, դեռահասների եւ մեծերի մաշկի եւ մազերի խնամքի համար։ Տոպիկրեմը նաեւ առաջարկում է դերմակոսմետոլոգիական միջոցներ ամենօրյա խնամքի, ինչպես նաեւ մաշկային տարբեր հիվանդությունների կանխարգելման եւ համալիր բուժման համար։ Տոպիկրեմ անփոխարինելի ուղեկից յուրաքանչյուրի համար։ Մրցանակը ստանում է Տոպիկրեմ ապրանքանիշը Հայաստանում ներկայացնող Farm Trust ընկերության տնօրեն Ալեքսանդր Բաղյանը։ Վստահաբար կարող եմ մի բան ասել, որ երբ որ Farm Trust ընկերությունը ինչ-որ բան ներմուծում է կամ ներկայացնում է, դա միանշանակ որակ է։ Այնպես որ օգտագործեք եւ այլ ավելի լավ առաջարկներ ներկայացրեք մեր շուկային, շնորհավորում եմ։ Շնորհակալություն մեծ վստահության համար։ Ուզում եմ նաև շնորհավորել բոլոր այսօրվա մրցանակակիրներին, բոլոր բժիշկներին բախտել նորանոր բարձունքներ իրենց սուրբ գործում։ Շնորհակալություն։ Անվանակարգ Միջին մասնագիտական կրթությամբ առողջապահական ոլորտի տարվա որակյալ մասնագետներ պատրաստող Հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության եւ փորձագիտական գնահատման արդյունքներով։ Հաղթողի անունը հրապարակելու եւ տարվա բուժհիմնարկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում ուռուցքաբան գինեկոլոգ, բժշկական գիտությունների թեկնածու Վահե Տերմինասյանը։ Հայաստանի լավագույն բժշկական թոք-շոուի վարողը։ Բարի երեկո։ Եվ այսպես այս անվանակարգում հաղթող է ճանաչվում Երևանի պետական հենակետային բժշկական քոլեջը։ Երևանի պետական հենակետային բժշկական քոլեջը միջին մասնագիտական կրթությամբ առողջապահական ոլորտի լավագույն մասնագետներ պատրաստող կրթական կենտրոններից մեկն է։ Այստեղ կատարվում է ուսուցում, մանկաբարձական գործ, դեղագործություն, քույրական գործ, ատոմնատեխնիկական գործ, բուժական կոսմետոլոգիա մասնագիտություններով։ Քոլեջում ուսանողների համար ստեղծված են լավագույն պայմանները։ Բոլոր առարկաների համար գործում են կաբինետներ եւ լաբորատորիաներ։ Այստեղ դասավանդում են բարձր որակավորում ունեցող դասախոսներ։ Երևանի պետական հենակետային բժշկական քոլեջ։ Մրցանակը ստանում է Երևանի պետական հենակետային բժշկական քոլեջի ուսումնական գծով փոխտնօրեն Դոնարա Հակոբյանը։ Շատ մեծ նշանակություն ունեն որակյալ եւ շատ լավ գիտելիքներ ունեցող ու մեզ ամեն պահի օգնության եկող բուժքույրերը։ Ես շատ ուրախ եմ, որ հիմա մրցանակ ստանում են այն մարդիկ, որոնք հենց կրթում են այդ բուժքույրերին։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն եմ հայտնում մեր կոլեկտիվին, որ այս բարձր պարգևի արժանացավ։ Շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, որ գնահատեց մեր աշխատանքը։ Սիրելի բարեկամներ, տարվա բժիշկ եւ տարվա բուժհիմնարկ ամենամյա մրցանակաբաշխությունը սահմանել է հատուկ մրցանակ։ Մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում սոցիոմետր, անկախ սոցիոլոգիական կենտրոնի տնօրեն, համազգային վստահություն խորհրդի գիտական քարտուղար Ահարոն Ադիբեկյանը։ Իսկ հոգեբանության բնագավառում ներդրված ավանդի համար հատուկ մրցանակի է արժանանում Անահիտա Գևորգյանը։ Եվ շատ ուրախ եմ, որ մենք ունենք հոգեբուժներ, որոնք այդ պատվավոր գործը վերցնեն իրենց ուսերի վրա։ Շնորհավորում եմ ձեզ։ Ցանկանում եմ բոլորի ու խաղաղություն։ Բժշկության ոլորտում իր ներդրած ավանդի համար Անդրանիկ Ոսկանյանը արժանանում է հատուկ մրցանակի։
բժշկության ոլորտում իր ներդրած ավանդի համար Հայրապետ Գալստյանը արժանանում է հատուկ մրցանակի։ Անվանակարգ տարվա մանկաբույժ գենետիկ հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության եւ փորձագիտական գնահատման արդյունքներով։ Հաղթողի անունը հրապարակելու եւ տարվա բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ընտանեկան բժշկության ամբիոնի վարիչ դոցենտ Կարինե Մալայանը։ Արտյոմ Գասպարյան։ Բժշկական գենետիկայի եւ առողջության առաջնային պահպանման կենտրոնը գործում է 1999 թվականից։ Մանկաբույժ գենետիկ թոքաբան ընտանեկան բժիշկ թերապևտ Արտյոմ Գասպարյանը կենտրոնում աշխատում է 2008 թվականից։ Ունի բժշկական գիտությունների տեխնոզոյի գիտական աստիճան։ Արտյոմ Գասպարյանի մասնագիտական գործունեության հիմնական ուղղությունը ժառանգաբար փոխանցվող հիվանդությունների ախտորոշումն ու ընտանիքների նեղ մասնագիտական խորհրդատվության տրամադրումն է, ելնելով տվյալ ընտանիքի առանձնահատկություններից, բազմաթիվ գիտական աշխատությունների հեղինակ է Արտյոմ Գասպարյան։ Մրցանակը ստանում է բժշկական գենետիկայի եւ առողջության առաջնային պահպանման կենտրոնի մանկաբույժ գենետիկ թոքաբան, ընտանեկան բժիշկ, բժշկական գիտությունների տեխնացու Արտյոմ Գասպարյանը։ Я поздравляю. Ուրեմն շնորհակալություն հայտնել կազմակերպիչներից նման մրցանակի արժանացնելու համար։ Շնորհակալություն այն մեծ թիմին, որի միջոցով ես կարողացա հասնել այս մրցանակին։ Անվանակարգ միջազգային նորագույն գիտական մեթոդների ներմուծող եւ տարածող երիտասարդ մասնագետ։ Հաղթողը որոշվել է համաժողովրդական քվեարկության եւ փորձագիտական գնահատման արդյունքներով։ Հաղթողի անունը հրապարակելու եւ տարվա բժիշկ մրցանակը հանձնելու համար բեմ է հրավիրվում մեկնաբան Արա Աբրահամյանը։ Բարի երեկո, լավագույնների շարքը համալրվում է եւս մեկով։ Վահե Ավետյան։ 3 տարուց ավելի Վահե Ավետյանն աշխատում է Արմենիա Հանրապետական բժշկական կենտրոնի քիթ կոկորտ ականջ բաժանմունքում որպես քիթ կոկորտ ականջաբան։ Վահե Ավետյանի կողմից իրականացվում է բթի ֆունկցիոնալ եւ էսթետիկ վիրահատություններ։ Մշտապես հետևելով բժշկության արդի զարգացումներին, Վահե Ավետյանը իր ամենօրյա աշխատանքում կիրառում է դրանք եւ իրականացնում համաշխարհային ստանդարտներին ու նորմերին համապատասխան վիրահատական միջամտություններ։ Վահե Ավետյանը նաեւ մշտապես մասնակցում է տարբեր գիտական կոնֆերանսների եւ համաժողովների։ Վահե Ավետյան։ Մրցանակը ստանում է Արմենիա Հանրապետական բժշկական կենտրոնի քիթ կոկորտ ականջաբանության բաժանմունքի բժիշկ Վահե Ավետյանը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներից։ Մեծ սիրով ցանկանում եմ կիսել այս մրցանակը իմ կոլեկտիվի, ամբողջ կոլեկտիվի հետ։ Շնորհակալ եմ վստահության համար։ Տարվա բժիշկ եւ տարվա բուժ հիմնարկ համաժողովրդական քվեարկությամբ Հուսո Աստղ ամենամյա ազգային մրցանակաբաշխությունը հայտարարում ենք ավարտված։ Մրցանակաբաշխությունը կազմակերպել է համազգային վստահություն խորհուրդը։ Մեկ անգամ եւս շնորհավորում ենք բոլոր մրցանակակիրներին, շնորհակալություն հայտնում կազմակերպիչներին, գործընկերներին, ձեզ մաղթում սիրելի բժիշկներ, քաջ առողջություն, ամենայն բարիք։